Ձեզ եմ ներկայացնում իմ քայլ խմբակցության կողմից նախապատրաստած Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի որոշման նախագիծը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 7-րդ գումարման մշտական հանձնաժողովները ժողովները ստեղծելու մասին։ Ի տարբերություն ազգային ժողովի 5-րդ և 6-րդ գումարման ժամանակագույցն ունեցած մշտական հանձնաժողովների ժողովների այս նախագծին համապատասխան մշտական հանձնաժողովների թիվը 11-ն է, 6-րդ գումարման ազգային ժողովի համեմատությամբ հանձնաժողովների թիվը, մշտական հանձնաժողովների թիվը աճել է 2-ով, հաշվի առնելով 6-րդ գումարման ազգային ժողովի ձևորման ընթացքում հնչած քննադատություն անդիմադիր կուսակցությունների կողմից առայն, որ մարդու իրավունքների և հանրային հարցերի հանձնաժողովը պետք է առանձին ինքնուրույն գոյություն ունենա և պետք է տարանջատվի Իրավական հարցերի հանձնաժողովից, այս նախագծով առաջարկվում է այդ հանձնաժողովը, հաշվի առնելով նախկինում 4-րդ և 5-րդ գումարման ազգային ժողովներում գոյություն ունեցած պրակտիկան, այն դիտարկել որպես ինքնուրույն հանձնաժողով։ Եվ երկրորդ հանձնաժողովը, որ առաջարկում է ստեղծել նոր հանձնաժողովը, դա տարածաշրջանային ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովն է, որը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության ԵԱՏՄ անդամակցության հետ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ԵԱՏՄ շրջանակներում ձևորում է արդեն ԵԱՏՄ իրավական ակտերի համակարգը, որոնք նախատեսում են նաև ներառում են անհրաժեշտություն Հայաստանի Հանրապետության համապատասխան օրենքների ընդունման, ներպետական իրավական համապատասխան ակտերի ընդունման և ընդհանուր ոլորտի վերահսկողության, և դրա համար առաջարկվել է այս հանձնաժողովը նախատեսել։ Ըստ էության 7-րդ գումարման ազգային ժողովում նախատեսում ինչպես արդեն նշեցի ունենալ 11 մշտական հանձնաժողով։ Ես ներկայացնեմ հանձնաժողովները ըստ անվանումների և ըստ անդամների քանակի, եթե հարցերն են ոլորտի հետ կապված, այս կամ այն ոլորտում այս կամ այն հարցի ընդգրկման, ես հաճույքով կպատասխանեմ ձեր հարցերին, քանի ժամանակը խնայելու համար անդրադառնամ հանձնաժողովներից յուրաքանչյուրին։ Ուրեմն, ըստ այբնական կարգի են հանձնաժողովները շարադրված որոշման նախագծում, առաջին առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողով, որը կունենա ըստ նախագծի 12 անդամ։ Երկրորդ, արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողով 14 անդամով։ Գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողով, որի անդամների թիվը ըստ նախագծի 12-ն է։ Հաջորդը Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովն է, որը բաղկացած է լինելու 10 անդամից։ 5-րդ, մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողով 10 անդամից բաղկացած։ Հաջորդ հանձնաժողովը, պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողով, որը բաղկացած է լինելու 11 անդամից։ Հաջորդ հանձնաժողովը պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովն է, որը բաղկացած է լինելու 15 անդամից։ Տարածաշրջանային ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը նախատեսում է, որ պետք է ունենա 11 անդամ ըստ նախագծի։ Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովը ըստ նախագծի ունենալու է 12 անդամ։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը բաղկացած է լինելու 15 անդամից, նախասեմ, որ հաշվի առնելով նախկին գումարումների փորձը և աշխատանքի համաչափ համասերս բաշխատության հիմնախնդիրները, հանձնաժողովների անդամների բաշխումը իրականացվել է ելնելով նրանից, թե ենթադրաբար ինչքան ծանրաբարված է լինելու այս կամ այն հանձնաժողովը, հաշվի առնելով, որ ի տարբերություն նախորդ գումարման ազգային ժողովի պատգամավորների թիվը աճել է 1, և երկրորդ հանձնաժողովների քանակը 2-ով ավելացվել է։ Այսինքն թվերի բաշխվածությունը, այսինքն անդամների բաշխվածությունը պայմանված է եղել այս առանձնահատկություններով։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը, ինչպես արդեն նշեցիք, ունենա 15 անդամ, ֆինանսավարկային և բյուջետային հարցերի հանձնաժողովը 10 անդամից է բաղկացած լինելու։ Սա հանձնաժողովներն են, ինչ վերաբերում է համապատասխան ազգային ժողովի ինտեգրացիաներ ներկայացնելու իրավասություններին, ապա դու գիտեք, որ սահմանությունը նախատեսում է մի շարք պաշտոններում ազգային ժողովում ինտեգրացիաներ առաջադրել հանձնաժողովներին։ Ըստ էության
նախագծով առաջարկում է հետևյալ լուծումը. Գլխավոր դատախազի կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահ և մյուս անդամների պաշտոնում ընտրության համար ազգային ժողովի տեխնացու առաջադրելու իրավասությունը վերապահում է պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովին, հաշվի առնելով, որ մարդու իրավունքների և հանրային հարցերի հանձնաժողովը առանձնացվել է գոյություն ունենալու որպես առանձին հանձնաժողով, մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում ընտրության համար ազգային ժողովի տեխնացու առաջադրելու իրավասությունը վերապահվելու է մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովին։ Հաշվեքնիչ պալատի նախագահի և մյուս անդամների, կենտրոնական բանկի նախագահի, նրա տեղակալների և խորհրդի մյուս անդամների պաշտոններում ընտրության համար ազգային ժողովում տեղեկատվության առաջադրելու իրավասությունը վերապահվելու է ֆինանսավարական և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովին և հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամների պաշտոններում ընտրության համար ազգային ժողովում տեղեկատվությունները առաջադրելու իրավասությունը վերապահվելու է գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովին։ Ինչ վերաբերում է խորհրդարանական վերահսկողության ոլորտներին, ապա յուրաքանչյուր հանձնաժողով ըստ էության խորհրդարանական վերահսկողությունը իրականացնում այն հարցերի վերաբերյալ, որոնք մտնում են հանձնաժողովի իրավասության ոլորտի մեջ, ներառյալ նաև կառավարության ծրագրի այն հատվածները, որոնք վերաբերում են համապատասխան կառավարող ոլորտներին։ Պետք է նշել, որ ազգային ժողովի բյուջետային գրասենյակի գործունեության ընդհանուր համակարգում և մշտադիտարկման իրավասությունը ըստ ներկայացված նախագծի վերապահված է լինելու ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովին։